նորմալի մոտ, նորմալ վիճակ է, շատ լավ եմ զգում։ Հա, երկու հատ փոքրիկ ստենդ են դրել։ Երբ որ պալատում կլինեմ, մի շաբաթից էլ գործերով էլի։ Հենց մայր տաճարի դռներին էին խփում քացով, սենց ձեռով, ոնց որ սենց կեղտոտ բառեր էին ասում, սենց ուղղակի ներվայնությունից սիրտս պայթեց, սենց։ Բայց տեղը սենց էր, որ շուտ չկարացի էլի դուրս գամ, պատկերացրեք, այդպես մի 15 րոպե հետո եմ կարացել դուրս գամ, մերոնք ներսից որ բացին, արդեն դուրս եկան ու սենց սրանք չկարացին ներխուժեն ներս, ոնց որ նոր կարացի դուրս գամ, բայց արդեն լավ չէի էլի։ Այնտեղ նորմալ էր, այնտեղ բան կար, ոստիկան կար, Ազիզյան էր ազգանունը, գնդապետ էր, ինքը զգաց լավ չեմ զգում, առանձնացրեց մի հատված որ կանգնեմ, ընթացքում Տեր Մուշեն, Տեր Մանուկը արագ հավաքվեցին։ Իրանք երեկ էլ հասկացան, որ վեհափառի շուրջ ավելի շատ հոգևորականներ կան, ավելի շատ ժողովուրդ կա, վեհափառն էլ ամուր է իր գավազանով ու պիտի հովի մեր եկեղեցին մինչև վերջ։ Իրանք չեն որոշելու մեր եկեղեցին ով առաջնորդի, մենք արդեն որոշել ենք ազգային եկեղեցական ժողովը որոշել է, մենք օծյալ գահակալ ունենք, որին շատ սիրում հարգում ենք, եւ ինքը ցկանս յանս պիտի գահակալի Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում, մենք էլ իր շուրջը պիտի լինենք։ Իսկ վեհափառը հետաքրքրվել է ձեր առողջությամբ։ Հա, անմիջապես գավազանակիրը երես կնոջն է զանգել, առավոտյան էլ ես զանգեցի, ասացի, որ իմ մոտ ամեն ինչ լավ է, որ չանհանգստանա վեհափառը։ Տերայները եկան թեմի բժշկության կարգ կատարեցին, բավական թեթևացա դրանից հետո էլ։